Հայ առաքելական Սուրբ Եկեղեցին թարգմանիչ վարդապետների հիշատակին նվիրված երկու տոն ունի։ Այսօր նշվեց դրանցից առաջինը, նվիրված Սուրբ թարգմանիչներ Սահակ Պարթևին և Մեսրոպ Մաշտոցին։ 405 թվականին Մեսրոպ Մաշտոցի կողմից հայոց գրերի ստեղծմանն է նվիրված տոնը։ Օշականի եկեղեցին Սուրբ Մեսրոպ Մաշտոցի անունով է կոչվում։ 5-րդ դարում իշխան Վահան Ամատունին է կառուցել։ Ավագ խորանի տակ Մաշտոցի գերեզմանն է։ Եկեղեցին հայության համար նվիրական ուխտատեղի է։ Արագածոտնի թեմի առաջնորդ Մկրտիչ եպիսկոպոս Պրոշյանի առաջնորդությամբ սրբի անունը կրող եկեղեցում մատուցվեց տոնական պատարագ։ Ներկա էին նաև թեմում սպասավորող հոգևորականները։ Ավանդաբար այս օրը Սուրբ Մաշտոց եկեղեցի են այցելում նաև արդեն գրաճանաչ առաջին դասարանցիները։ Հայրենում քանի տարի կա, գիտեք։ 39 Ինչ տարով ասում էր այբուբենը։ Ա, ա։ Ինչ տարով ավերջանում։ Ֆ։ Իսկ ո՞վ ստեղծել էր այբուբենը։ Մեսրո Մաշտոցը։ Հակառակ պատմական ոչ նպաստավոր ժամանակների հայոց քաղաքական և հոգևոր առաջնորդների միաբան գործունեության արդյունքում 5-րդ դարը մեր պատմության ոսկե դարը դարձավ։ Մեր սեփական գիժն ունեցանք, պատիվ ունենալով այդուհետ Քրիստոսի խոսքը կարդալ Մեսրոպյան հայերենով։ Սուրբ Մեսրոպ Մաշտոցը, երբ թողեց իր արքունական ծառայությունը և անցավ հոգևոր կյանքի քրիստոնեության տարածմանը, հասկացավ, որ առանց հայոց այբուբենի, առանց հայերեն աստվածաշնչի, հայ ժողովրդի համար շատ դժվար պիտի լինի իր հավատքի ամուր կառչելը, որովհետև կային ճնշումներ, հատկապես Պարսկաստանի կողմից, իսկ աստվածաշնչի հայերեն թարգմանությամբ Քրիստոսի խոսքի տարածումը էլ ավելի դյուրացավ և արդեն ամբողջ հայ ժողովուրդը սկսեց հայերեն լսել աստվածաշունչը և բնական է, որ սեփական մայրենի լեզվով լսելով Աստծո մասին, նրա հրաշագործությունների մասին, էլ ավելի մեր ժողովուրդը կարողացավ սիրել, ավելի սիրել Քրիստոսին։ Պատարագիչ հոգևորականը ներկաներին հորդորեց չմոռանալ 5-րդ դարում հավատքով, մտքով ու գրով ձեռք բերված հաղթանակի մասին, մեջբերելով Մեսրոպ Մաշտոցին բնութագրող պատմահոր խոսքերը։ Ասում է նույն նմանօր իրակն է Մովսեսի Մեսրոպ Մաշտոցը, եթե Մովսեսը բարձրացավ Սինա լեռը և իր ժողովրդի համար բերեց քարե տախտակի վրա գրաված 10 պատվիրանները, ապա Մաշտոցն էլ մեզ համար իբրև Մովսես տկնեց, ճկնեց և աստվածահաճությամբ իր աչով հայոց գիրը ստեղծած վերադարձավ հայոց երկիր։ Ուխտավորների և զբոսաշրջիկների հոսքը օշականի Սուրբ Մեսրոպ Մաշտոց սրբատեղի շարունակվեց ողջ օրվա ընթացքում։ Սոնա Խաչատրյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։